Կնոջ վերարտադրողականության մայրության ինչ խնդիրներ են առկա Հայաստանում։ Բարձրաձայնում են, այո, սերով պայմանավորված աբորտների խնդիրը։ Սելեկտիվ աբորտները, երբ կապված սեռի հետ գնում եւ երեխայից հրաժարվում են։ Երևի բռնությունները։ Դե ցավալի է, բայց աբորտի երևույթը, որը այսօր հաստ է։ Երևի չբերության ավելի շատ։ Միայնակ մայրերի խնդիրն է։ Հետո աղջիկները չեն ամուսնանում։ Ստիպված ում ասես հետ, ում հետ ասես լինում են, ինչա երեխա ունենան։ Չի, կարա պատասխանի դարձին, որովհետև չեմ առնչում ոչ մի հարցերը։ Արդյոք նման խնդիրների առնչվել եք կամ լսել եք նման դեպքերի մասին։ Կան շրջապատում մարդիկ, որ հիմա շատ բախվում են այդ։ Շատ ցավալի թեմա է, բայց կան։ Բացարձակապես։ Այո։ Չեմ առնչվել, լսել եմ։ Գործի բերումով շատ եմ առնչվել, բայց չեմ կարող բարձրաձայնել։ Ոչ։ Դեպքեր միանշանակ լսել եմ, բազում դեպքեր են լինում, բայց չեմ առնչվել։ Ճիշտն ասած չէ։ Ըստ ձեզ հայրն ընտանիքում գերապատվությունը տալիս են տղա թե աղջիկ երեխաների եւ ինչու։ Երևի տղաներին։ Իմ կարծիքով հավասարազուր են, ոչ մեկին առավելություն չի տրում, երեխան մնում է երեխա։ Դե արդեն կարծում եմ բոլորին պարզ է, որ իհարկե արական սեռին ավելի մեծ նախապատվություն են տալիս, բայց կարծում եմ այդ հարաբերությունը կփոխվի։ Գիտեք, վերաբերմունքը այսօր փոխվել է, հատկապես առաջին ծնունդը երբ լինում է, ինձ թվում է, որ միայն ուրախություն է լինում տղա թե աղջիկ։ Պրոբլեմը կարծես առաջանում է երկու կամ երեք երեխաներից հետո, եթե երեքն էլ աղջիկ են կամ երեքը տղա, պարզապես ցանկության առումով է պրոբլեմը առաջանում։ Եթե առաջ տալիս էին տղային, հիմա պատերազմական իրավիճակում բոլորն են ուզում են սկզում թող աղջիկ լինի, հետո միջև խաղաղություն լինի, տղա էլ կունենանք։ Տղա ինձ թվում է։ Միանշանակ տղայի։ Կարծում եմ հիմա արդեն տղան էլ աղջիկն է, բոլորի համար ցանկալի է այդ երեխան։ Ինչ է կարծում, սելեկտիվ աբորտ իրավունքի խախտում է, եթե այո, իրավունքն է խախտվում։ Երևի մոլ։ Չեմ կարող ասել, ում իրավունքն է խախտվում։ Միանշանակ մարդու իրավունքի խախտում է մարդասպանությունը, չգիտեմ, անընդունելի փաստ երևույթ։ Ես կարծում եմ այո։ Դեպքում իրավունքն է խախտվում։ Երեխայի։ Աբորտ ընդհանրապես մեղք է։ Այո։ Եթե այո, ում իրավունքն է խախտվում։ Իքական սեռ ներկայացուցիչների։ Կարծում եմ դա օրենքով էլ սահմանված է, որ չի կարելի, մինչ 12 շաբաթական հղիության ընդհատումները, իսկ սեռը կարծում եմ 12-ից հետո են իմանում, եթե չեմ սխալվում։ Թե սեռով ա պայմանավորված, թե սեռով չի պայմանավորված, դա պիտի չլինի։ Դա միջամտությունն է, որը պետքա բացառել։ Ըստ ձեզ սելեկտիվ աբորտները ինչ հետևանք կարող են ունենալ։ Առաջերտին առողջության վրա կարող է ազդել։ Կնոջ առողջության վրա։ Որ ինքը պետք է գիտակցի այդ քայլին չլինի։ Ես կարծում եմ շատ վատ, որ առաջի երեխայից հետո եթե աբորտ են անում, բախվում են չբերությանը։ Բազմաթիվ կնոջ առողջության հետ կապված բազմաթիվ խնդիրների համար հետևանք են իհարկե։ Եվ առողջության համար մոր, եւ ընդհանրապես ընտանիքի վերաբերմունքի եւ ընտանեկան խաղաղության, ես կարծում եմ ինքը կարող է պրոբլեմներ բերել։ Եվի իքական ծեր քանակը կքչանակ ինձ։ Կարող են ունենալ այն հետևանքը, որ տղաներ բավականին քիչ ունեն, ու եթե բժշկական տեսանկյունից էլ նայենք, կնոջ համար աբորտները վնասակար են առողջության հետ, ինքն հետագայում հնարավոր է որ երեխա չկարողանա ունենալ։ Նախ առաջինը հումանիստական մեծ բացասական դեր ունի, եթե մարդը գիտակից լինի, խելամիտ լինի, բացառում եմ, որ այդ քայլին կգնա։ Կոնկրետ ես ունեմ 3 աղջիկ։